Շնորհակալություն, իրական նախ մի դիտարկում, չեմ կարող չհամաձայնվել պարոն Մինասյանի այն դիտարկման հետ, որ Տիկին Սաֆարյանն ունի բարձր մասնագիտական որակավորում, այլապես Տիկին Սաֆարյանին չէր հաջողվի մի էդում ապացուցել, որ 2004 թվականին Վարդենիսում մի ընտանիքի վրա ուղղակի գործ է կարվել, ու այդ գործի ընթացքում խախտվել է նրանց արդար դատավարության իրավունքը, և 2004 թվականից այդ մարդիկ, մի ամբողջ ընտանիք, նստած են բանտում, նստած են եղել 13 ու 9 տարի ազատազրկումներով խախտված դատական իրավունքի ու դատական ակտերի անաչառության այդ պայմաններում, այլապես նրան դա չէր հաջողվի, ուրիշ բան, որ ժամանակ երկրի քաղաքական իշխանությունը առավել քան հանդուրժող, եթե չասեմ խրախուսող էր մանդատական վճիռների նկատմամբ։ Դա մեկ։ Հանցնեմ հարցերին։ Չէ, սա դիտարկում էր, պարոն Մինասյան։ Չէ, ելույթ չի, դիտարկում է ընդամենը, ելույթ չի, դիտարկում է։ Անցնելով հարցերին, պարոն Մինասյան, ես ճիշտ եմ հիշում, որ նախորդ անգամ դուք ՍԴ դիմել էիք Ապորինի գույքի բռնագանձման օրենքի չեղարկման հարցումով, և հիմա փորձում եք դիմել արդեն դատավոր Սեդա Սաֆարյանի լիազորությունների կասեցման առումով։ Այս երկու դիմումների հետ կապված ինչ-որ մի կապ կա, թե չկա ձեզ, ձեր հարցնա որպես ձեր պատասխանն եմ ակնկալում այս առումով, և խնդրում նաև նշեք, թե քանի պատգամավոր ունեք ձեր դաշինքից, որ անցնում Ապորինի գույքի բռնագանձման մասին գործերով, ու քանի նախկին ու ներկա քաղաքական թիմակից ունեք, որ անցնում Ապորինի գույքի բռնագանձման մասին գործերով, և ամենակարևոր հարցը, որ ասում եք Աձեա ունեցել Տիկին Սաֆարյանը, արդյոք որևէ գործարք ձեր նշված ժամանակահատվածում դեկտեմբերի, այսինքն 16-ից, միջև այդ ազնկ ասեցնելու պահը փաստացի, կատարվել է այդ ազյով, այսինքն ինչ-որ մեկից գումար վերցրել, ծառայություն մատուցել է, թե ոչ, թե առհասարակ չեք հետաքրքրվել։ Այս բոլոր հարցերին ուրախ կլինեմ, եթե պատասխանեք։ Շնորհակալություն։ Խնդրաբար Մինասյան։ Շատ լավ, դիտարկմանը չեմ անդրադառնալ, երկու կոնկրետ հարցի։ Ապորինի գույքի բռնագանձման վերաբերյալ մեր կողմից դիմումը ոչ թե օրենքի չհարկմանն էր վերաբերում, հակառակը, պարոն Ալեքսանյան, եթե դուք հիշում եք, իսկ ձեր հիշողությունը ոնց որ տեսնում եմ, լավ է, բազմից է հայտարարվել ազգային ժողովի ամբիոնից, որ մենք ինքներս ենք փոխում Ապորինի գույքի բռնագանձման պետության վերադարձին։ Մենք վիճարկել ենք այնտեղ կոնկրետ ձևակերպումներ, որոնք իրավական անորոշություն են ստեղծել, և առաջարկել ենք, որպեսզի այս հարցերով քննության առարկա դառնա համանդրականության հարցը, ինչի հիմա վրա համանդրական դատարանը նաև ուղարկել էր միջազգային համապատասխան մասնագիտական կառույցներին կարծիք ստանալու, և ստացել է այդ կարծիքը, և շուտով ամենայն հավանականությամբ կանդրադառնան այդ հարցերին։ Որևէ կապ այս երկու դիմումների միջև ես չեմ տեսնում, ավելին ես կարծում եմ, որ արհեստականորեն փորձել գտնել ինչ-որ կապեր, ինչ-որ անցյալից եկող այսպես հա միջանձնային հարցեր, հարաբերություններ տեղին չէ։ Եվ դա կապված է նաև հենց երկրորդ հարցի պատասխանի հետ։ Տեսեք, մենք շարժվել ենք բացառապես փաստերով և իրավական նորմերի առկայության տրված ձևակերպումներով, մասնավորապես անհատ ձեռնարկատիրոջ կարգավիճակը ինքնին ըստ օրենքի անհատ ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու փաստն է, կապ չունի, թե ինք հետ ընթացքում անհատույց է մատուցել, մատուցել է չի մատուցել, դրանք ծառայություններ նկատնում էլի, դրանք էական չեն անհատ ձեռնարկատիրոջ կարգավիճակի դադարեցման հարցի հետ կապված։ Օրինակ հարցը չէ առաջանում, ինչու ոչ թե ասենք հունվարի 5-ին, 6-ին կամ լավ ավելի վաղ, չէ որ ի վերջո Տիկին Սաֆարյանին հայտնի էր, ձեզ էլ էր հայտնի, որ սեպտեմբերի 15-ին, երբ որ քվեարկվեց և ընտրվեց Տիկին Սաֆարյանը համանդրական դատարանի դատավոր, ամենաուշը դեկտեմբերի 10-ին նա պետք է ստանձնել լիազորությունները, որտեղ դեկտեմբերի 10-ին լիազորությունները դադարեցվող համանդրական դատարանի դատավորի
ժամկետի օրն է, այդ պահից այդ տեղի վրա է ընտրվել Տիկին Սաֆարյանը։ Ինչու օրինակ ձեր մոտ հարց չի առաջանում, լավ, Տիկին Սաֆարյան ջան, ինչի՞ չեք ձեռնարկել այդ գործողությունները մինչև այդ։ Օրինակ կարելի էր, չէ՞, նման հարցադրում անել։ Ինչն է պատճառը, ինչու պետք է օրինակ մարդը մտածի, որ չգիտեմ, դեկտեմբերին էլ մի հատ էլ դիմում ներկայացնի այլ հայցով լրացում և այլն, կամ արտոնագրի դադարեցումը օրինակ նոյեմբերին է կատարել Տիկին Սաֆարյանը, իր փաստաբանի գործունեության արտոնագրի դադարեցման դիմումը ներկայացել է նոյեմբերին, ինչու չաներ նույնը նաև անհատ ձեռնարկատիրոջ պարագայում, ինչն է պատճառը։ Մենք որևէ հիմնավոր փաստարկ այստեղ չենք կարողացել գտնել, եթե կա խնդրեմ ասեք։ Ի վերջո հունվարի 27-ին, երբ ներկայացրել է դիմումը և նույն օրն էլ բավարարվել է, դադարեցվել է նրանց ձեռնարկատիրոջ կարգավիճակը, թեկուզ անգամ մեկ օր, եթե լիներ դա, արդյոք մասնագիտական, այո, նման բարձր չափանիշներ տիրապետող անձի, արդյոք բնութագրում է նրան դա, թե ոչ։ Սա մասն է խոսքը։ Շնորհակալություն, ես միջով խոսք տալ ձեզ արձագանքի համար, պարզապես տեղեկացնում, որ պարոն Մինասյան, հարցան եմ տեղեկացնում, որ կներեք, բայց դուք վիճարկում եք սահմանադրական դատարանում ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենք ամբողջությամբ, սկզբից մինչև վերջ, այո, այո, չէ, ես ասում եմ, ես հեսա կխնդրեմ, որպիսի վարույթ ընդունելու վերաբերյալ որոշումը անենք, չեմ շեղում հարցից, բայց ասում եմ, որ ամբողջությամբ է վիճարկվում օրենքը սահմանադրական դատարանում, հենց հիմա կխնդրեմ քարտուղարությանը սահմանադրական դատարանի կայքից հանեն և մեզ ներկայացնեն բարձր ընդունելու մասնակցությանը։ Ես չեմ շեղում, ես պարզապես, բարոյ Մինասյան, դեր ես սահմանադրական դատարանում երկար ժամանակ աշխատած մարդ, ես առաջարկում եմ ձեզ այս հարցից դուրս հանձնաժողովի նիստից դուրս, իրար հետ նստենք նայենք թե դիմումը, թե բովանդակությունը և թե նաև մեր պահանջը։ Պարոն Մինասյան, ես պարտավոր եմ հանձնաժողովի նիստը բնական ընթացքով վարել մեկ և հանձնաժողովի անդամներին և հանրության ներկայացնել ամբողջական իրականության համապատասխանող տեղեկատվություն։ Ես ասում եմ, որոնք է վիճարկում է սահմանադրական դատարանում ամբողջությամբ։ Շնորհակալություն, խնդրեմ արձագանքեք, պարոն Ալեքսյան։ Շնորհակալություն, ես նախ ուզում եմ ֆիքսել, որ պարոն Մինասյանը առնվազն չնշեց ըստ երևույթին չտիրապետելով նման ինֆորմացիայի, որ տվյալ ԱԾ-ն այդ կատարել է ինչ-որ մի գործարք դեկտեմբերի նույնիսկ 10-ից մինչև այդ հունվարի 27-ը ընկած հատվածում, ըստ երևույթին ման գործարք ուղղակի չի եղել, այսինքն փաստացի, պարոն Մինասյան, ես ձեզ ընդհանրապես չեմ ընդհատում, այսինքն փաստացի կարող ենք պնդել, որ նման գործարք առհասարակ կամ չի եղել, կամ չեն հետաքրքրվել ներ գործընկերները, ես հակված եմ այն մտքին, որ չի եղել, ինչ վերաբերվում է մյուս հարցին, պարոն Մինասյան, այդպես է չպատասխանեցի, քանի պատգամավոր ունեք, որ անցնում ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքի հետ կապված գործերով, որ ասում եք դուք կողմ եք օրենքի կիրառմանը, ինձ թվում է Սեյրան Օհանյանի կինը ձեր հետ համաձայն չի ու Սեյրան Օհանյանը անձամբ համաձայն չի, առնվազն նրանց հարաբերակումները դրա մասին են խոսում, և վերջի վերջո նշում եք նաև, որ փաստաբանական լիցենզիան է դադարեցրել Տիկին Սաֆարյանը, այդ լիցենզիանի դեպ եղել է այդ ԱԾ-ի հենց հիմքը, այսինքն այդ ԱԾ-ն, որպես այդպիսին կառուցված եղել այդ լիցենզիայի շուրջ, այսինքն եղել է փաստաբանական լիցենզիա, ԱԾ-ով տրամադրել է փաստաբանական ծառայություն, կասեցրել է լիցենզիան, այլևս ու աշխատանքից ազատել է միակ աշխատողին ԱԾ-ի ու փաստացի ոչ մի գործունեություն այլևս չէր կարող ծավալել այդ ԱԾ-ով, եթե ունեք նման փաստ, որ ծավալվել է այդ գործունեություն, խնդրում եմ ներկայացրեք մեզ, ինչ վերաբերում է փաստաբանական լիցենզիան դադարեցնելուն, ի դեպ էստեղ էլ հարց կա, որտեղ շատ հետաքրքիր հանգամանք է տեղի ունեցել, նոյեմբերի 30-ին Տիկին Սաֆարյանը դիմում է գրել, խնդրում եմ իմ փաստաբանական լիազորությունները դադարեցնել ամսի 8-ին, դեկտեմբերի 8-ին, ամսի 15-ին փաստաբանական պալատը, փաստաբանների պալատը անումանիս ու որոշում նրա լիցենզիան կասեցնել նոյեմբերի 30-ով,
Ես հետաքրքիր հանգամանքը ինձ անձամբ շատ հետաքրքիր է, եւ ես ուզում եմ հասկանալ, թե որնա պատկան մարմին է, որ պետք է այս ամեն ինչ հանգամանքներն ուսումնասիրի, որտեղ ինչքանով ես եմ տեղյակ, նաեւ որոշակի այսպես սադրիչ գործողություններ են տեղի ունեցել այդ ընթացքում Տիկին Սաֆարյանի հետ ապված առհասարակ ընտրվելուց միջև պաշտոնը ստանձնելու այս ժամանակահատվածում տարատեսակ գործողություններ են տեղի ունեցել, ընդհուպ միջև սադրել են ամեն կերպ ինչ-որ մի բան անելու, ինչ-որ մի գործ վերցնելու, ես անելու, այն անելու, շատ անբնական եղանակով է ի դեպ դա եղել, ինձ թվում է այստեղ գործ ունենք շատ հետաքրքիր մի երևույթի հետ, որը հուսամ կբացահայտվի, բայց այնուամենայնիվ, պարոն Մինասյան, իմ այն հարցը, թե քանի պատգամավոր ունեք, որ անցնում է Ապոլինի գույքի բռնագանցման մասին օրենքի հետ կապված գործերով, մնում է ամփոփ, խնդրում եմ պատասխանեք։ Ես հավում եմ, որ իսկապես հարցին վերաբերող քննարկումները ծավալում են այլ դաշտում։ Քանի պատգամավոր կա, ես չեմ տիրապետում ինֆորմացիային, եւ կարծում եմ, որ բացարձակ չպետք է ինձ հետաքրքրի, եթե կա արդյունավետ արդարադատություն, ապա կանդրադառնա բոլոր նմանատիպ դեպքերին։ Արհեստականորեն բերել քաղաքական պրոցեսները եւ փաթեթավորել դա իրավական նրբություններով ու ներկայացնել արդարադատություն, դա էլ ես համաձայն չեմ։ Իսկ դու շատ լավ գիտեք, որ մենք ունենք այսօր Հայաստանում բազմաթիվ գործեր, որոնք որ ուղղակի քաղաքական հետապնդման հետևանք են, հետևանք։ Բայց քանի որ ձեր ոչի մեջ չեմ մնա եւ չեմ ուզում հարցը շեղել այդ հիմնական մեր այսօրվա քննարկվող թեմայից, ես կարծում եմ պետք է անդրադառնալ ձեր արձագանքի շրջանակներում երկու հիմնական հարցադրման։ Առաջինը այն, որ արդյոք տեղյակ ենք, թե որքան գործ է արվել ընդհանրապես որպես անհասարնարկատեր դեկտեմբերի 10-ից հետո Տիկին Սաֆարյանի կողմից, եթե չեմ սխալվում, սա էր հարցադրումը։ Ես այդ հարցին պատասխանեցի, որ այս դիմումի շրջանակներում դա բացարձակ որևէ իրավական նշանակություն չունի, ձեր կողմից նշված դեպքը վերաբերում է կամ փաստը վերաբերում է հարկային պարտավորություններին, մեր որպես ազգային ժողովի պատգամավորների պարտավորությունների մեջ չի դա մտնում։ Եվ բացարձակ կապ չունի անձը մատուցել է, թե չի մատուցել, վճարով է մատուցել, թե անհատույց է մատուցել, խոսքը գնում է անհատ ձեռնարկատիրոջ կարգավիճակի մասին, պարոն Ալեքսանդր։ Եվ երկրորդ կարևոր հանգամանքը նոեմբերի 30-ի դիմումի եւ այլն, ես կարծում եմ դա այլ քննության առարկա եւ հնարավորություն կտա, ի դեպ ասեմ, այս դիմումը երբ որ ներկայացվի սահմանադրական դատարան, դատարանը իր լիազորությունների սահմաններում հնարավորություն ունի ըստ էության քննելու այս հարցը, այդու նաեւ ձեր կողմից բարձրացված բոլոր տիպի հարցադրումները։ Ի վերջո, եթե եղել են հնարավոր հանցագործություններ այդ ընթացքում, նաև այդ մասերով էլ վարույթները կուղարկի անպատասխան իրավասու մարմինների, բայց ձեր կողմից բարձրացված մանրամասնությունների հարցը, սադրանքներին եղել եւ այլն եւ այլն, դա մեր քննարկման հարցը չէ։ Իմ ասածը սա է, մեր քննարկման հարցը կոնկրետ փաստի վրա հիմնված իրավական հստակ գնահատման ենթակա գործողությունն է։ Հիմա եթե դուք համարում եք որպես պատգամավոր, որ հունվարի 27-ին դիմելով եւ հունվարի 27-ին փաստացի դադարեցնելու անհատ ձեռնարկատիրոջ կարգավիճակը Տիկին Սաֆարյանը չի խախտել օրենքը, մեկնաբանեք այդպես, դրանից ոչ փաստն է փոխվում, ոչ էլ իրավական հետևանքը։ Մենք ասում ենք, շատ հստակ է, կա այս երկու համադրումը, սահմանադրական դատարան, խնդրում ենք, քննեք այդ հանգամանքը, կգաք եզրակացության, որ Տիկին Սաֆարյանը չի խախտել, եւ կգաք նաեւ օրենքի կարգավորումների մեկնաբանություն կտաք, շատ լավ, չեք գա, չեք տա, չգիտեմ, դիմում հետ կվերադարձնեք, դա է վերաբերում, բայց անտերել ես փաստերը, ուղղակի ելնելով այլ հանգամանքներից, ես կարծում եմ ճիշտ չէ։ Խոսենք փաստերի մասին եւ իրավական գնահատումների մասին։
Շնորհակալություն, հարգելի գործընկերներ.